Tatăl meu, și noi sunt frați, fețe de Rusuhi Haiui. Ai mi-și mega canată ziua, ca o ochi mega can abatuțăți vor ai zi și ca miciune, voci în ori chi s-a mânerut și tu. Ori că gozul meu e gheța mea, nici ca muzume, hăfume, nici ca muzume, hăfume, cum muzume, hăfume. Pentru că avea fost să-l aște partea la datuțiuniți, Բայց մարդեն, մոտանասում տարում ժանովորդ ստիկաց էլ այլ առավանդության հնձերը համար գրել կրելուները չգնեն մեսին որդը։ Հիմա ստիպում ենք, որ այն ժողովուրդը գրի չգիտեմ Եվրոպաներ, ասենական միտեմ ես Հայաստանի Հանրապետության, տեսնում ենք, թե ինչքան անդադարացի որոշումներ են արել։ Միթե մեր դատական համակարգը այդքան ապաշխում է։ Ինչտեղ ես գտնում եմ ես որ շատ խելացի եւ դատավորներ ունենք եւ իմ կարծիքով դուք եթե այս քայլին չգնաք, ինչ է պարտաբանը նշեց, զրկում եք նաեւ ապագա դատավորների, այսինքն գարիկ դատավորների, դարձում եք 4-րդ կատեգորիայի, ոչ թե 2-րդ, 3-րդ, այլ 4-րդ. Այսինքն ձեր ցանկացած որոշում, ձեր կայացրած ցանկացած որոշում արդեն դատական համակարգի, արդեն կասկածելի է ոչ միայն 4-րդի, այլ նաեւ ինքնատիանների, այսինքն երկրորդիություն չգիտեմ հիմա ժողովուրդ չգիտի կրեմ գրի, թե մի մասը կրեմ են գրում, մյուս մասը գրում են դեպի Եվրոպա։ Միթե մեր դատական համակարգը այսքան դառել է գարշելի, դուք չեք տեսնում, որ ժամանակն է կտրում քայլեր անելու, սեփական հեղինակությունը փրկելու։ Եթե դուք այլոց վրա չեք կարող անում, գոնե ձեր վրա կարող եք, որպես ազնիվ մարդ, որպես ազնիվ հայ, որի առաջ կատարվում է այս անարդարացի չգիտեմ, սա բացահայտ ցեղասպանությունն է։ Թե քրեա օլիգարխի հանցագործ իշխանության կողմից եւ հիմա կենտրոնացված է, վերերացված է մի սրիկայի ձեռքում, որի ձեռքում ամբողջ Հայաստան ուղղակի մխկտում է։ Դու որպես դատավոր չեք տեսնում, որ որպես հայ մեծ անելիք ունեք արդարադատություն կայացնելու համար։ Հետևաբար ես միանում եմ նաեւ իմ փաստաբաններին, մեր փաստաբաններին, այդ դատարանում նրանց կատարած գործողությունը, ես տեսնում եմ, որ արդեն հասել է նրան, այս օրինակը կիրառվել է միայն ստարտափերի պատամաների կոմիտացած տարելու համար, որը բնականաբար անհնարին է։ Այսօր ամբողջ հայ ժողովուրդն է տեսնում այս հայկական իրավիճակը, որը գնալով ավելի է ցանկանում։ Հետևաբար ես բոլորին եմ նաև ձեզ, որ դուք եք միանալ այս պաստաբաններին։ Շնորհակալ եմ։